սխտորով ջուրն աշխարում հայտնի ամենաարդյունավետ դեղամիջոցներից է, որը պայքարում է բակտերիաների և վիրուսների դեմ, ամրացնում է իմունային համակարգը ու մաքրում ամբողջ օրգանիզմը։ Ներկայացնում ենք բաղադրատոմս, որը կարող եք ստանալ երկու բաղադրիչների միջոցով։ Սխտորի օգտակար հատկանիշների մասին բազմիցս խոսել ենք մեր նախորդ հրապարակներում։ Այն հայտնի արյան ճնշումը շնչառական համակարգը լավացնելու, երիկամներն ու լյարդը մաքրելու իր կարողությամբ։ Հրաշալի իմպելիքի բաղադրատոմսը, 1 լիտր ջուր, 8 պճեղ սխտոր։ Մաքրեք սխտորը, ճզմեք և լցրեք ջրի մեջ։ Պատրաստված հեղուկը դրեք սառնարան ու թողեք մնա 1 ժամ, ապա խմելու համար 200 մլ ջրի մեջ լուծեք 50 մլ սխտորի ջուր և խմեք դատարկ ստամոքսին։ Այս լուծույթը կարող եք պահել սառնարանում 3 օր։ Սխտորի ջուրը վերաստում է բակտերիաներն ու վիրուսները, ամրացնում է օրգանիզմը, այնպես որ խորհուրդ է տրվում այն մարդկանց, որոնք հաճախ են մրսում կամ հարբուխով հիվանդանում։ Սխտորը նաև մաքրում է լյարդը տոքսիներից։ Սխտորի ջրի օգնությամբ կարող եք հաղթահարել հազարավոր հիվանդություններ։ Սխտորի ջուրը օրգանիզմի համար ամենապարզ էժան և մաչելի բնական հակաբիոտիկն է ու դոպինգն է։ Բացի այդ, նման գործիքը կօգնի կանխարգելել կամ կասեցնել շատ հիվանդությունների զարգացում և բարելավել մարդու մարմնի համակարգերի և օրգանների աշխատանքը։ Սխտորը մեծ քանակությամբ սննդանյութեր է պարունակում, այն ունի 17 հանքանյութ, շատ վիտամիններ, մանրաթելեր, ամինաթթուներ, էական միացություններ, այս ամենը պարունակում է այս բանջարեղենը։ Սխտորի յուրահատկությունը կայանում է նրանում, որ միայն այն պարունակում է հանքային, թիամին և գերմանի հետքի տար։ Վերջինիս պատասխանատու է անոթային պատերի ամրապնդման համար և կանխում երակների վարիկոզ լայնացումը։ Այն նաև ուժեղացնում է իմունային համակարգը և օգնում է պայքարել քաղցկեղի դեմ։ Սխտորի ամենահայտնի հատկություններից մեկը արյունը մաքրելու ունակությունն է։ Սխտորի բաղադրության մեջ պարունակվող ծծմբային միացության շնորհիվ այն ոչ միայն մաքրում, այլև նոսրացնում է արյունը։ Սա նշանակում է, որ այն իջեցնում է արյան ճնշումը և կանխում արյան հյուսվածքի առաջացումը։ Ուստի հիպերտոնիկ հիվանդություն ունեցողները պետք է հիշեն այս միջոցը։ Սխտորի ջուր պատրաստելու համար հարկավոր է վերցնել կես մեխակ սխտոր, մանրացնել այն և վրան լցնել մի բաժակ տաք ջուր։ Կարող եք թողնել, որ մի քանի րոպե եփվի։ Սխտորի ջուրը պատրաստ է, խորհուրդ է տրվում այն խմել առավոտյան կերակուրից կես ժամ առաջ։ Շատ կարևոր է սխտորը մանրացնել կամ կտրել։ Եթե դուք լցնում եք սխտորի մի ամբողջ մեխակ, ապա ալինը չի վերածվի ացիլինի։ Մի մոռացեք, որ նման ըմպելիքը օգտագործման համար հակացուցումներ ունի։ Օրինակ, ստամոքսի և 12 մատնյա աղիքի խոցեր, քրոնիկ գաստրիտ, աղեստամոքսային տրակտի, լյարդի և երիկամների հիվանդությունների սրացման ժամանակահատված։ Էպիլեպսիայի դեպքում արգելվում է նաև սխտոր ուտել, քանի որ դա կարող է նոպա առաջացնել։ Հղիության և կրծքով կերակրման ժամանակ նույնպես խորհուրդ չի տրվում տարվել այս բանջարեղենով։ Սխտորի ջուրը պարունակում է զարմանալի հզոր բուժիչ միջոցներ, որն ազդում է ամբողջական օրգանիզմի վրա։ Քչերն են լսել սխտորով ջրի մասին, սակայն այն շատ օգտակար է։ Եթե ձեզ հետաքրքիր է իմանալ, թե ինչպես կարելի է պատրաստել սխտորով ջուր և ինչի համար է այն պետք խմել, ապա ուղղակի լսեք այս նյութը։ Համացանցում դուք կարող եք հանդիպել սխտորաջուր պատրաստելու տարբեր բաղադրատոմսերի, որոնք մի քանի ժամ են պահանջում, քանի որ սխտորը իր բուժիչ հատկությունները բավականին երկար ժամանակում է ջրին հանձնում, սակայն դրա արդյունավետությունը ժամանակի ընթացքում նվազում է։ Ավելի լավ արդյունքների հասնելու համար խորհուրդ է տրվում օգտագործել մի միայն թարմ սխտորի ջուր։ Ահա թե ինչպես է պետք ճիշտ պատրաստել սխտորաջուր, ինչպիսի հիվանդությունների դեպքում է այն խորհուրդ տրվում և ինչպիսի հիվանդությունների դեպքում արգելվում։ Որպիսի պատրաստեք ամենաթարմ և բուժիչ սխտորաջուրը, ձեզ հարկավոր է օգտագործել ներժից պատրաստված սպասք։ Մաքրեք 2 թարմ պճեղ սխտոր, կտրեք մանր կտորների և դրեք ներժից զանգվածի մեջ։ Ավելացրեք 3 կտոր թարմ կիտրոն, այնուհետև ավելացրեք 1 բաժակ տաք ջուր և 3-ից 4 կաթիլ ձիթապտղի յուղ և թողեք այդպես 15 րոպե։ Թրմեք, իսկ հետո միանգամից օգտագործեք։
Կիտրոնը լավ հակաօքսիդանտ է եւ օգնում է պաշտպանել սխտորի հզոր միացությունները։ Մյուս կողմից ցիցապտղի յուղը օգնում է կլանել սխտորում առկա որոշ ճարպային լուծվող միացություններ։ Դուք ստանում եք ձեր առողջության համար բազմաթիվ օգտակար հատկություններ խմելով այս ջուրը։ Դրանից ամենանշանակալից հատկություններից է համարվում սրտային հիվանդությունների, սրտի կաթվածի եւ ինսուլտի հավանականության նվազումը։ Այն նաեւ օգնում է նվազեցնել արյան ճնշումը, ինչպես նաեւ կարգավորել խոլեստերինի մակարդակը։ Այս ջրի ամենօրյա օգտագործումը նվազեցնում է հոդերի ցավը, բարելավում մաշկի վիճակը, ինչպես նաեւ լիարդի եւ երիկամների աշխատանքը։ Քանի որ սխտորաջուրը շատ ուժեղ է, այդից պատճառով այն խմել ամեն օր խորուր չի տրվում։ Խմեք 1 բաժակ, շաբաթական 1 կամ 2 անգամ։ Այդքանը բավարար է, որ այն հրաշքներ գործի ձեր առողջության համար։ Սխտորաջուր խմելու ամենահարմար ժամանակը նախաճաշելուց 30 րոպե առաջ է։ Եթե դուք խմում եք արյան համար նախատեսված հաբեր, ճնշումը նվազեցնող, ապա մի օգտագործեք այս ջուրը առանց բժշկի հետ խորհրդակցելու։ Որպես կանոն, սխտորի մասին հիշում ենք միայն այն դեպքում, երբ պատրաստում ենք սնունդ կամ փորձում ենք դադարեցնել մրսածության ընթացքը։ Հակառակ դեպքում միայն սխտորի հոտի ճատերը սկսում են խուսափել, բայց ապարդյուն, քանի որ դա շատ օգտակար հատկություններ ունի մեր օրգանիզմի համար։ Հում սխտորի հաճախակի օգտագործումը բացասաբար է ազդում մարսողական համակարգի լորձաթաղանթների վրա, գրգռելով կերակրափողը։ Հետևաբար չպետք է զարմանալ այրոցի անընդհատ առաջացման վրա։ Ճիշտ լուծումը կլինի սխտորի ջուր պատրաստելը, որի բաղադրատոմսը եւ մեթոդը ես ձեզ արդեն ասել եմ։ Այն ունի իր մեջ 17 օգտակար հատկություններ օրգանիզմի համար. ներառյալ երկաթ, մանգան, ցինկ, կալցիում, մագնեզիում, նատրիում, ֆտոր, կալիում, յոդ, քրոմ, սիլիցիում, սխտորը հարուստ է մանրաթելերով, ամինաթթուներով եւ մանրաթելերով։ Դե բացի այդ ջուրն ինքնին օգտակար միկրոէլեմենտների պահեստ է։ Պետք է նշել եւս երկու կարեւոր բաղադրիչ՝ գերմանիում եւ թիամին, որոնք ամրացնում են արյան անոթները։ Սխտորով ջուրը գերազանց միջոց է երակների վարիկոզի դեպքում։ Պարբերաբար սխտորի ջուր խմելը կարող է մաքրել եւ նոսրացնել արյունը, ի լրումը արյան ճնշման իջեցման։ Հատկապես դա կգնահատեն հիպերտոնիկ հիվանդությամբ տարապողները։ Արդյունքն արյան մեջ խոլեստերինի իջեցման առումով իր հերթին կանխում է սրտանոթային հիվանդությունների զարգացումը, ինչպիսիք են սրտի կաթվածը, ինսուլտը։ Սխտորով ջուրը նույնպես իջեցնում է արյան մեջ շաքարի մակարդակը, շաքարախտի գերազանց կանխարգելումը եւ ճարպակալումից ազատվելու միջոցը։ Պայքարում է մրցածության դեմ, ոչնչացնելով հիվանդություն հարուցող բոլոր մանրեներն ու միկրոբները։ Այն հեռացնում է լիարդի տոքսինները, նորմալացնում մարսողությունը եւ բարելավում աղիների աշխատանքը։ Այն բարենպաստ ազդեցություն ունի երիկամների աշխատանքի վրա, հեռացնում է ծանր մետաղները դրանցից եւ ազատում է այտուցները։ Ամրաստում է իմունային համակարգը, տոնուսավորում մկանները, բարելավում կատարողականությունը եւ բարձրացնում դիմադրողականությունը։ Սխտորի ջրի մեջ կալիումի պարունակության շնորհիվ սրտի աշխատանքը բարելավում է։ Էստրոգենի առկայությունը սխտորի մեջ կարևոր դեր է խաղում կմախքի համակարգի ամրապնդման գործում եւ նվազեցնում է մկանային կմախքային համակարգի հիվանդությունների ռիսկը, ինչպիսիք են արթրիտը եւ արթրոզը։ Սխտորով ջուր խմելը օգտակար է նաեւ աչքերի համար։ Նախ սա ներակնային ճնշման նվազում է եւ երկրորդ՝ եղջերաթաղանթի հետ կապված վարակիչ հիվանդությունների զարգացումը խուսափելու ապացուցված միջոց։ Սխտորը պարունակում է նաեւ հակաօքսիդիշներ, որոնք բարենպաստ ազդեցություն ունեն կենտրոնական նյարդային համակարգի վրա, թեթևացնում են սթրեսը, ազատում դեպրեսիան, հոգնածությունը, նորմալացնում քունը, բարելավում հիշողությունը, ուղեղի աշխատանքը եւ բարելավում տրամադրությունը։ Սխտորի ջրի օգտագործումը հատկապես օգտակար է քաշի կորստի համար։ Արդյունքը դիտարկվում է երկու ուղղությամբ՝ օրգանիզմի նյութափոխանակության արագացում եւ ճարպային բջիջների աճը ակտիվացնող բորբոքային պրոցեսների հեռացում։ Դեմքի վրա բզուկների եւ սև կետերի հայտնվելը կապված է մարսողական համակարգի անսարքության հետ,
Ուստի անհրաժեշտ է խնդիրը լուծել ներսից, եւ ահա սխտորի ջուրը գալիս է օգնության։ Սխտորի ֆոսֆորը պատասխանատու է մազերի ամրապնդման համար, իսկ վիտամին B-ն խթանում է մազերի աճը։ Սխտորի ջուրը օգտակար է տղամարդկանց առողջության համար եւ մասնավորապես մեծացնում է ուժը, արագացնելով սեռական օրգանների արյան հոսքը։ Եթե սխտորի հոտը ուժեղ է, ապա այն պարունակում է մեծ քանակությամբ ալիցին։ Այս հզոր հակաօքսիդիչը մասնակցում է քաղցկեղի դեմ պայքարին։ Խորհուրդ է տրվում սխտորի ջուրը խմել օրը 1 անգամ։ Առավոտյան նախաճաշից 30 րոպե առաջ ցանկալի է խմել սխտորի ջուրը ըստ սխեմայի՝ 3 օր ընդմիջում, 3 օր ընդունում։ Խմիչքը խմելուց հետո բերանի սխտորի հոտը այնքան ուժեղ չէ, որքան այն ծամելու դեպքում։ Այսպիսով, եթե դուք սկսեք սխտորի ջուր խմել, մրսածությունը, գրիպը, կորոնավիրուսը պարզապես կանցնեն ձեր կողքով։ Սակայն ցանկացած առողջական խնդրի դեպքում դիմեք բժշկի։ Մի զբաղվեք ինքնաբուժությամբ։ Ժողովրդական միջոցներ կիրառելուց առաջ խորհրդակցեք մասնագետի հետ, այլապես կարող եք վնասել ձեր առողջությունը։ Դե ինչ, իմ սիրելի հետևորդներ, եղեք առողջ։